Ողջույն։ Ողջույն։ Ամսի քանիսն է։ 18-ը մարտի։ Մարտի 18-ը։ Սենց լավ այսօր փայլուն պայծառ օր է, արևոտ։ Այո։ Շենքն էլ հələ չեն հանձնել։ Որ հանձնեն, ստե ոչ շարժվելու տեղ չի լինի։ Այս ժողովուրդը չէ, վայ, ինչ մեծ է մարդ։ Հա, շատ մեծ է։ Ստեղ պրոբկեք է լինելու արդեն։ Այո։ Շրջապատում են մեզ, Անահիտ, զգուշ է պետք լինել։ Բայց դե էս ավելի լավ էր, քան թե փլատակները։ Քանդեցին, քանի տարի այդտեղ օծանոց ու կռիսանոց էր։ Պլյուս 11 աստիճան է։ Էդ էլ ասեմ։ Հո, այդքան է։ Այո։ Ինձ թվում էր ավելի տաք է։ Գնում ենք Զովք։ Հա, Զովք շուտ կգնանք ու դուրս կգանք շուտ։ Այո, ինչ։ Զովքից դուրս եկանք, հետո էլ Սաս պիտի գնանք, թե Գրանդ Քենդիով յոլա կգնանք, Անահիտ։ Կարելի է вообще-то, եթե ալնի ուզածը։ Լինի։ Լավ։ Ալնի չէ։ Դե մինչև գնանք կանգնենք, կհասնենք Զովք, Սաս այդ ընթացքում։ Կանգնելու տեղը սպանում է արդեն մասիվում էլ։ Ջուղայի փողոց։ Այ, այ, այ։ Այ, այ։ Հասկանում ես, երբ այս հերթը հասնելու ես մասիվին։ Երբ որ մեր մեքենան լրիվ փլվի, այդ վաղտ էլ կհասնի։ Երևի պետք է զանգել, գիտես, քաղաքապետարան, ես կզանգեմ։ Այո, զանգի, այ մարդը, բարձր պաշտոնյա մարդ է, զանգ տուր մի հատ զրուցի։ Քաղաքացի եմ։ Այ, այ, լավ է, անջատեմ, մեղք են այ մարդ մերոնք։ Դե գիտեք, Զովքի դեմը կանգնած ծխախոտներս պատվիրել եմ, սպասում եմ։ Սա նույնն է։ Այսքան մեքենա է այսօր դիմացի մայթը կանգնեցի ստեղ։ Չգտա ոչ մի բան։ Մի հատ սիգարետս բերի, կարելի է հիվանդանոցի մոտ գնալ, տենանք իրոք այդքան շատ են թոշակառուները։ Սիգարետը ստացա, գնացինք շունիկի հետ։ Եկավ ստե։ Համենայն դեպս խոտը այս կողմը այդքան չէ, այն կողմը ավելի սեփականի նման է, չէ՞։ Բայց հիմա պետական է։ Այն նախկինների ձեռից վերցրեցին, պետականացրեցին, չգիտեմ ոնց։ Այստեղ ժողովրդի հետ զրուցեցի, ասին, բժիշկները գործից դուրս են գալի։ Ասի, որ դուրս են գալի, ուր պիտի գնան, որտե աշխատեն։ Որ շատացել են հիվանդները, երևի փողն էլ չեն ավելացնում։ Այտենց ժողովրդի խոսածածով հաստատ չգիտեմ ոչ մի բան։ Քիչ են հենց այնց խոսացողները, ես էլ միանում եմ։ Ինչ անենք։ Մեկը ինձ թվում է դուրսը խոսակցությունների սուտը ավելի քիչ է, քան թե ինտերնետում։ Այստեղից բան կա հասկանաս։ Հա, մի րոպե, ժողովուրդ, ստե չպիտի շատը լինի։ Շատը պոլիկլինիկայում պիտի լինի։ Հա, բայց անկապ ժամ է, պոլիկլինիկան փակ է արդեն։ Մի խոսքով, աչքիս մտախաղացումս չիրականացվեց։ Չէ, հիվանդանոց պարզ է, այդքան շատ թոշակառուները չնայած ինչի չէ, որ եկեք на всякий пожарный մի հատ ներս մտնեմ, ներսից կհասկանամ։ Նստարանները որ բոլբոլ են։ Չէ, անցկես այցելություն կա։ Չէ, նույն տեսարանն է։ Ոչ մի բան էլ չկա։ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոն։ Չէ, աժիտոշ չեն տենում։ Արարատ բանկի չկա։ Շնորհակալություն։ Այս երկու փողոցն է փաստորեն պարզեցինք, չէ՞։ Այն մեկը Սուրեն Քոչարյան, ուրա, այս, հա, ասմունքողը կհիշեք։ Այս մեկն էլ պարզվեց Հակոբ Գյուրջյանն է, որը ավելի շատ քանդակագործ է։ Էս ուր ես եկել, գնա փողերը հավաքի, յա։ Հեսա գալիս եմ։ Ես կհավաքեմ արխային։ Կպահե։ Էս ստայանկայի տեղն է։ Գործից փախնում է, էլի փաստորեն, հա։ Էս ինչ են գրել։ Գազպրոմ Արմենիա ՓԲ։ Գազպրոմ Արմենիա ՓԲ։ Մտչեք գազատար։ Մտչեք գազատարը չհարցնեք ինչ է։ Գազատարի ճնշումը ինչ է գրած։ Փ, Փ-ն հա ճնշումն է։ Միջին խողովակի տրամագիծը դե 529 միլիմետր, լավ մեծ խողովակ է։ Տեղադրման խորությունը H հավասար է 1.1 մետր, խողովակի նյութը մետաղ ու սլակ է։ Հասկացա՞ք մի բան։ Այնտեղ մի տեղ է։ Հա։ Փաստորեն էս օդայինը դրանով է հարմար, որ կարաս ոչ մի բան չգրես, ոչ մի բան չհիշես։ Գնաս աղ աչքիդ առաջ է։ Իսկ գետնի տակ կարող է մոռանաս այդ տեղը, հա։ Սլակ են դրել։ Լավ, ես էլ ուրախացա, ասեց ինչ որ բան ա գրած, որ օդում էլ խողովակ չի լինի։ Պարզվեց ոչ մի նման բան։ Հələ ինչքան տեղ չեկավ կանգնեց։ Բայց սա դուրս է գալի։ Չհամբերեցի էլի։ Երկու կրուգ անեի։ Հիմա այնտեղից այն տելեժկայով պետք է այս փողոցը անցնենք։ Ուր է, Անահիտ ասես 15 րոպե ամենաշատը։ Շատ չի երևում։ Ես ինչ գներ են, 3300։ Լավ, գնամ։ Ոչ չկա։ Դոլարը ինչքան է։ 375, 378։ Եվրոն 445, 458։ Այս մարդը կանգնած փող էր հաշվում։ Յա, ողջույն։ Ո՞նց ես։ Հա ջան։ Հոգնել ես։ Դե նստի, հենա աթոռ կա։ Հա։ Հա, այս անտեր ես թողում։ Ո՞վ։ Անդե կանգնեցի, եկա ստեղ երկու շարք կանգնած էին։ Ես էլ հուսահատ գնացի այն կողմ։ Ոնց չտամ, այ մարդ կանգնել եմ մոտը։ Ահա, այս ոնց է։ Հա, լավ ասիր, ասում է, լավ ասիր։ Քեզ էլ լավ օր։ Գնա, գնա, հանգստացի։ Հանգստանալը լավ բան է։ Չէ՞։ Լավ։ Անջատում։ Յա, այս աղբը ինչ որ նս հաճելի մաքուր է, չէ՞, այսօր։ Բիսեդկում տղեկը արևի տակ կայֆ են բռնում։ Անահիտը գնաց Գրանդ Քենդի։ Դե գրած է շուկա, հələ մի հատ տնենք էդ ինչ ա մնացել շուկայից։ Սա խնձորները 450 դրամ են։ Հա, շուկա էի ուզում։ Հա, շուկա։ Սկիզբը հեչ հաճելի չի։ Մենք կարևորը վերջը լավ լինի։ Վայ, Հա, ասեք, համեցեք, չէ՞։ Ներս եմ մտնում։ Վայ, էս ինչ փոքր է։ Էս ա սաղ շուկան։ Հա, գրածը ավելի մեծ է, քան ստե շուկան։ Շուկան էր հետաքրքրում։ Հա, տենում եմ։ Սկզբից սարքելուց խոստումներ տվեցին, որ շուկան սենց կանեն, նենց կանեն, հիմա էլ հանեցին։ Դե լիքը տենց հեքիաթներ կա, չէ՞։ Աղվեսը որ նապաստակի մոտ է գալի, հետո մի քիչ ապրում է, հետո կամաց-կամաց հանում է դուրս։ Հետո էլի հեքիաթ չկարդալը փոքր ժամանակ։ Ես փաստորեն ճիշտ է, էլի, մինչև 7-րդ դասարան մենակ հեքիաթ էի կարդում։ Էլի եկա ստեղ։ Լավ։ Գնամ մեքենայի մոտ։ Գրանդ Քենդիում գործ չունեմ։ Բուբլիկ ունենք։ Էն ցենտր։ Հա, հրցար։ Լավ է։ Գնացինք։ Բագաժնիկի մոտ սպասում է Ռաֆայելովնան։ Գնացինք։ Եթե թույլ տան։ Բայց հետաքրքիր էր, հա։ Մի րոպե, Անայ ջան, դուրս գամ կխոսանք։ Սենց ենք գնալու ար։ Հա, դուրս Դե արի պոպոք էլ առնենք, քո պոպոքը արդեն նայես խոդի է։ Չէ, տենց չենք գնում, ոնց ենք գնում։ Դե քո գործն է։ Ես ինձ համար չեմ Լավ, մտածում։ գնանք, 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 Բայց ես գնանք։ Գրանդ Քենդին ինչի չի ժանա։ Ինչ է։ 4 հատ պիրոժնի առա, 1900 դրամ։ Այդ Սասում երկու հատ ըսկի այդքան չի բռնում։ Հա? Հա, նայած էլի։ Իսկ որակը? Դե ես Գրանդ Քենդի որոշ բաներ հավանում եմ։ Օրինակ էկլերն ու Որոշները Նապոլեոնը կային։ իրանց հավանում եմ։ Քո հավանածը կար, փաստորեն, Հա, հա? հա։ Դե ես այստեղ հանգեմ, Անայ ջան։ Էլի խնձոր, էս պոպոք, բարեր։ Լավ, մինչև Անայտը պոպոք անի, ես մի հատ պտտվենք, տենանք ինչ կա, չկա։ Հա, ժամը ուշ է, հա, գնացել են մեծ մասը։ Ես ինչքան պոպոք կա, է մարդ։ Ասում են պոպոք, խնձոր։ Ստեղ փակ է, գնացել են։ Այս պոպոքը 1700 է, հա? 3500 դրամ, էս Հա, ես զարմացա, այ մարդ։ լոբի վրա է գրած։ Հա, այն լոբին է։ 3500։ Այս 3 ու 2 տեղականները, այս է ռուսականն է։ Հա։ Պարզ է։ Լոբին բժնի լոբի էր։ Նկատեցիք, բա որ էս ցենտր խանութ, հա խանութ են սարքե։ Այո, գնացել են ներս։ Ժողովրդից կտրվեցիք, հա։ Չէ, սա ելնում ենք, հետ վախացել ու բարև։ Սրանցից որն է, որ տենց համով է, բայց տենց հարմար է, միշտ գնայինով։ Տեղական 6000։ Օպա, սա տեղական է, բացի 3-3-ից։ Բա ոնց եք իմանում 4000 պետք է։ Տեսի։ Հա, տենց, հա։ Իսկ էսի վատն է։ Ախր տեղական է եկալ, էլի։ Էս 4000-ից է եկալ։ 4000-ից։ Մի հատ դրանից է, մի հատ դրանից է։ Ախի 6000-ից չվեկալի։ 6000 զույգ գույնն է բաց։ Հա, հյուրերի համար է։ Հյուրերի համար։ Չէ։ Շքեղություն սիրողների համար։ Հա։ Պարզ է։ Շքեղություն սիրում եք, ժողովուրդ։ Լավ։ Ասա եղբայր ջան։ Չէ, չէ, նայում եմ։ Հա, ինչ եք ուզում։ Հա, հիմա։ Եկավ ստեղ Անահիտը։ Բա ասեցիր մենակ պոպոկ ես առնում։ Եկա բարևը մի հատ։ Հա, տենց, հա, բարև ձեզ, բարև ձեզ։ Ողջույն։ Կարալոկ չունես։ Հենա, լավ կարալոկ ունեմ, եթե կուզեք։ Հա, էս է։ Սա գործերը թողած եկել ենք ձեզ բարևելու։ Շնորհակալ ենք։ 4500։ Լավ, գնացի։ Լավ լինեք։ Առողջ լինեք։ Մերսի, դուք էլ երբ պետք է միշտ անեցիք։ Пока. Холодный копченый։ Այս Ժորան տեսավ, հիմա կգրի։ Սխալ բան արեցի, Անահիտ։ Ինչ։ Էն ձուկը ցույց տվեցի, холодный копченый, հեսա Ժորան կգրի իրար վրա։ Հա, Ժորա, ինչ ասիր, ողջույն։ Ուսն էլ էր գրել էժան, էժան, բայց էլ չի ասում, որ տարբեր կատեգորիաների միսը տարբեր գներ ունի։ Անահիտ, այս պոպոկ այնտեղ ինչ գին ասես չկար, ես դու ոնց ես իմանում։ Թե սա հավանում ես ուղղակի համը։ Աչքով սկզբից հավանում եմ, հետո եմ առնում։ Հա։ Բայց ասում են կինը ինչ ուզում, տղամարդը տանում, Անահիտ։ Հա, բայց ես ինչքան տենում եմ, դու սաղ ինձ համար ես անում, իմ ուզածով։ Այդ ոնց է, բա։ Հա, ես հասկացա։ Հա, հեսա մեքենայի մեջ կասեմ, ես գցենք բագաժնիկը։ Հա, միտքս ասում է։ Ինչ միտք, Արմեն։ Ուրեմն կինը տղամարդու հետ ինչ ուզում անում է, բայց ուզում է ինքը այն ինչ որ տղամարդուն դուր է գալի։ Այդ մեր հարաբերություններից ես երկու օրա ուշադիր հետևում եմ, այդ հասկացա։ Եզրակացություն արեցի։ Երկու օր, Արմեն։ 50 տարուց ավել դեմը։ Այդ ախմախ բաներ չէի մտածել ոչ մի անգամ։ Ախ, այդ ախմախություն է։ Բա ինչ է, մարդ ապրում ենք էլի մեզ համար։ Դե էլ ինչ ես մտածում այդպես բան։ Դե գրած էր, ես որ գրածը տենում եմ, սկսում եմ մտածել։ Ախ, այդպես։ Բայց մի օր ամենաշատը երկու օր, հետո մոռանում եմ։ Դե բայց մարդկանց մի վիրավորի։ Ինչ եմ վիրավորում, ինչով եմ Բա վիրավորում։ ախմախություն ասել։ Դու իրանք չեն ասել կալագինը, այ միջելից կալագինը տղամարդն է, ինչ է հասկանում տղամարդու։ Չէ, բայց ինքը կանաց դեր է խաղում։ Հա, խաղում է։ Ի դեպ ասեմ, Անահիտ, ես այդ մերոնք հավանել էին, գովել էին, բայց ճիշտ է, հիմա որ ասեմ, երիտասարդ վաղվա կարծիքս է, Դրանից հետո չեմ նայել այդ կինոն։ Որը։ Էդ էլի, ոնց էր կոչվում։ Այդ Կալագինը որ խաղում է։ Ոյ, չեմ հիշում։ Հա, ինչ որ ծյոճա էր։ Какая-то։ Մի խոսքով լավ չեմ հիշում։ Իսկ Լյունաս։ Չէ, չէ։ Այդ երգ ես ասում արդեն։ Ուրեմն ես որ տեսա այդ կինոն, շատ հիասթափվեցի, ջանջալ, երկար, ինչ որ երկու սերիա էր ոնց որ։ Իսկ մինչև այդ Այո։ KGB-ում բերել էին ամերիկյան հին ֆիլմեր, բայց ես որ նայել եմ, երևի մի 20-25 տարեկան էի։ Կարող է տեսել ես Տյոտկա Չարլիը, լեկտորը տենց ասեց անունը։ Անունը ծանոթ է, բայց ես ինքս ոչ մի բան չեմ Դե հիշում։ KGB-ում բերում էին բան, առանց տիտրների, նենց չէր որ կարանայիր անունը կարդայիր, որտեվ գնված ֆիլմեր չէին էլի։ Մթամ միջազգային բանով հատվածներ կարելի է ցույց տալ, բայց լրիվ ֆիլմը չէ։ Էս ուր ընկանք։ Լավ, սա որ ցոր այդքան խցանում չի ասեմ, պրծնեմ այ մարդս։ Ճանապարհներում խոսալ էլ արդեն չի լինում։ Չկա հետաքրքիր ցույց Դե տալու։ շուտ խոսամ, մինչև տեղ բանը չես էլի խցկվել այդ խցանումների մեջ։ Չեմ խոսում։ Հա։ Ուրեմն Տյոտկա Չարլիը, տենց էր լեկտորը ասում, Չարլի, Տյոտկա Չարլի։ Այնքան էի ծիծաղում, չես պատկերացնում։ Նախ կարճ բան էր, երևի մի ժամ 15 րոպե։ Ու շատ ծիծաղալու։ Էս Կալագինինը որ խաղում էր ջանջալ, երկար, Замучил։ Замучил, հա։ Դե Հետո Կալագինի, ասում ես, կնոջ դեր էր խաղում։ Հա կին էր, բայց այդ ինչ կին էր։ Ոչ մեկը իրան չէր սիրում։ Սաղ իրան փողի համար էին ուզում։ Դրա համար էլ տենց շեղված մտքեր էր մոտը։ Լավ։ Ոնց են փայլատակում դիմացի մեքենաները։ Ու փաստորեն ամենասկզբից մասիվի ու մինչև այստեղ խցանում։ Հա, մի քիչ երկար մնանք դուրսը, հա, բայց պետք է ուտենք, լավ ուտելիքներ ունենք։ Մինչև ստեղ խցանում է, հա, Հա։ ծերից ծեր, Լրիվ։ տխուր է։ Մտանք կենտրոն։ Հա, հիմա Իգորի վերաբերյալ։ Ասեց, մի խոսքով, այն ակվարիում բան այդ կողմերն էր ուզում։ Դե ես իրեն պատասխանեցի, որ առանց չկա, նկարել եմ լիքը, որտեղ այնտեղ գործ են կարել։ Այնտեղ երևի մի երկու ամիս են գործ արել։ Բայց Անահիտ, պարզվեց 16 թվից այն կողմ այդ playlist բան չէի անում, հենց այնց գցում էի։ Ու 16 թվից հին վիդեոներ շատ դժվար է գտնելը։ Պետք է ասենց մի-մի հատ մանգասնես, գրելով արդեն չի լինում գտնել։ Հա, բայց Էլի դա դու չասած։ 16 թվից առաջ ես արել։ Այդ գործը ես հիշում 16 եմ։ առաջ, մի հատ 10 Սեփական առանձնատուն է։ Այո, մի հատ վիդեո ընդամենը կար 16 թվի, նորմալ, երևի կեսից սկսել եմ նորմալ գրել, որտեղ ես այդտեղով անցնում եմ, ասում եմ, դե այգին շատ եմ նկարել։ 16 տեղից հասկացա, որ 16 թվից առաջ էր всё-таки։ Լավ, հիմա Իգոր ջան, հենց որ ինքնուրույն, եթե հավես ունեք, բզբզեք, կարաք այնտեղ տարբեր խոսքեր գրեք, ասենք Երևան everyday, Լենինգրադյան, Երևան everyday, Սեբաստիա եւ այլն։ Ես ուղղակի այդքան ժամանակ չունեմ, ժողովուրդ ջան, այդ սաղիթ հաճույքով կուղարկեի, ով ինչ ուզում է, որտեւ իմ մոտ մի քիչ ավելի հեշտ է գտնելը, բայց շատ աշխատատար է, ժամանակ է խլում, հենց որ կաշխատեմ խուսափել, աշխատեք ինքներին գտնել, տենց տխուր բան եմ ասում, բայց էդ է։ Կորյուն փողոցի վրա ենք, Աբովյանը հեսա կկտրենք, ստեղից մտնենք Տերյան, հա, այն տուն լամաջուն որ գնացինք, հա, մերոնցից Նարա Մելքումյան, չէ՞։ Հա, Նիկը, բայց բայց Այդ Արամն ա, չէ՞, մեր Մարսելից։ Արամն ա գրում Աղաջանյան։ Այսինքն կարող է մեկն Արան ա գրում, մեկ Արամ է, այդ նույն նիկի տակ։ Չէ, իրանք երկու նիկ ունեն։ Ո՞րն ա երկուսը։ Մի հատ Նարա, ում եմ գիտեմ ես։ Մի հատ էլ Նարա Աղաջանյան էլ կա, կարծեմ։ Այդ դու Facebook-ի հետ ես շփոթում, ինձ թվում է։ Լավ, Հա, ինքը գրել էր, որ այդ տուն լամաջուի առջևի այդ 21-ը կապույտ գույնի կա։ Ես էլ գրեցի, չէ, 21-ը բան ա, Սիրելի ռեստորանի մոտ ա։ Հետո Արամը ջղայնացավ, ինձ Messenger-ի վրա լուսանկար ուղարկեց, ինքը այդ տուն լամաջուի կողքը կանգնած, այդ կապույտ 21-ն էլ այնտեղ ա։ Դու հիշում ես այնտեղ կապույտ 21 եղել չէ, է։ բայց ես դաժե տուն բանում Պուշկինի վրա էլ չեմ հիշում։ Ես հիշում եմ Պուշկինի վրա պրոսպեկտի վրա։ Սիրելի ռեստորանը Նելի հիշում ծնունդ։ եմ, Բա հա։ այնտեղ կանգնած էր վերջին անգամ, որ նկարեցինք, 21 էր կանգնած մի հատ։ Մի խոսքով Արամը ճիշտ էր, բայց տեսեք Անահիտն էլ չի հիշում, այդ չի տպավորվել։ Կարող է ինչ-որ շատ կարճ ժամանակ ա եղել, Արամը հասցրել է նկարվի։ Հա, մեկ էլ ժողովուրդ, մի հատ բան եմ ուզում հարցնեմ։ Այդ իմ մոտ նոր ինչ-որ ֆունկցիա է հայտնվել։ Ես կարամ Կոմենտի ձայնով։ տեղը, հա, ձայնավոր ուղարկես Հա, ճիշտ է, պատասխանը։ կարճ է, այնտեղ 30 վայրկյանից քիչ է։ Դրանից հետո անջատվում է ինքը։ Բայց ուզում էի իմանալ ոնց է ձեզ մոտ, նորմալ լսվում է, նորմալ է, որ ես տենց պատասխանում եմ։ Մի հատ ասեք էլի։ Մի քանիսին տենց եմ պատասխանել։ Ասենք Իգորը, հա, սպասի, նորմալ կարդացինք գրածները։ Հա, փաստորեն մեկնում է։ Ես էլ որ միացնում եմ, լավ լսվում Դե է։ դու մեր ակաունտի մեջ ես, ես ուզում եմ ուրիշ ակաունտի իմանամ։ Հա։ Թեքվենք էս կողմ։ Պայզա, Պայզա։ այո։ Դե ինչ անենք, մի հատ է Կասկադ գնանք։ Այս լճերի մեջ ջուր չեն լցնում մարդ գնա։ Հա, գոնե։ Ափին Չնայած նստի։ հիմա տենց տաք չի, որ ջուրը հովացնի, բայց ուղղակի անդուր է, էլի սենց։ Չկա Մոսկվան Հա, լիճ, տեսա ես։ ոչ մի բան չկա։ Դե լավ, հələ որ Մաշտոցով իջնենք, մինչև դրությունը լավանա։ Ուշ դուրս եկանք, թե չէ կարելի էր մի հատ Զեյթուն գնալ։ Հա, ուշ է։ Ես էլ մի հատ Դե առևտուր արեցի։ Բագրևանդում գործ ունեմ, այդ երևի, Էդ մենակ գնա դու։ հա, երևի մենակ։ Թեքվեցինք Մաշտոց։ Հիմա սենց ուղիղ իջնենք, Անահիտ։ Այս անգամ թողենք, որտեղ տեղ տան։ Ճակատագիրը որտեղ մեզ տեղ Հա։ կտա, հա։ Հա, ինչ, թող ճակատագիրը մտածի։ Մոսկովյանը անցանք։ Ահա, զանգ տվեցին, չկարացա նկարեմ, հասանք Թումանյանի թանգարան, ոչ մի տեղ չկա։ Ձախ թեքվել չենք կարա, հեն անդը քյարփինջը տենում ես դրածա։ Այն կողմը, միակողմանի է Մոսկովյանը։ Կարանք թեքվենք աջ, միայն։ Դե գնանք Քյարփինջը որտեղ այն կարմիր բանը, Հա, ցուցանակը։ կարմիր մեջը Թե չէ սպիտակ։ ես գետնին քյարփինջ եմ փնտրում։ Ստեղ մի տեղ տեղ քթանք։ Կանգ առա, բայց սա կանգ առ չի, հենց նրանց երկաթը թողել են։ Բայց նոր սալապատել են, Անահիտ։ Այո։ Բախ է երկաթը չեն հանել։ Դե Հա։ ես էլ եմ կասկածում, որ всё-таки սա կանգ առ է։ Չէ, չէ, կանգ առ չի։ Գործող։ Չէ, այնտեղ նշան կար, որ Այն կողմ չի կարելի կանգնել, բայց ստեղի համար ոչ մի նշան չկա։ Դե նշանը ո՞րն է, եթե կանգառը արդեն ինքդ պետք է պայմել։ Չէ, կանգառ չի։ Stop Club-ը։ Մենք էլ կանգնեցինք էլի։ Ինչ կա ստեղ։ Կարաոկե, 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 այսքան այսքան շատ գրե կարաոկե։ Free Jam, Another Story, Սևագիր, Դե ինչ։ համարներով է ինչ որ անհասկանալի։ Another Dance Story, Woman's Day։ Բան չհասկացանք։ Stop, ինչ անենք, այսքան իջնենք պարզենք։ Ոյ։ Բայց բաց է արդյոք։ Դե շատ գիտեմ։ Ես այստեղ մոխրաման կասի Լավ, դու իջի, եթե բաց է, ես էլ իջնեմ։ Այ երաժշտություն է, բարև ձեզ։ Մայքլ Ջեքսոնն էլ խնդրեցինք անջատեն։ Այնտեղ դուրսը մենք տեսանք այնքան բան էր գրած։ Ուզում ենք մի հատ Դա մեր ամսվա համերգներն են։ Ամսվա։ Այո։ Ախ, այդ 1-2 այդ ամսա թվերն է Դա գրած աֆիշա է, ընդամենը։ այո։ Հա, դե լավ, ես որ դուրս գամ մի հատ արդեն հասկանալով կնայեմ, որտեղ ես նայեցի բան չհասկացա։ Ես վաղուց է այս կլուբը։ 98 թվականից։ Ինչ Սա եք ասում? Ամենաառաջի կլուբն է Երևանի։ Էս ինձ համեստ մարդ եք, ոնց ենք աչքաթող արել մենք։ Չի գիտեմ։ Այստեղ անընդհատ գնում գալիս ենք այս 98 տարածքներում։ թվականից կա, ինքը առաջի ռոք կլուբն է Անդր Կովկասում։ Լրիվ Անդր Կովկասում Այո, առաջի ռոք ակումբն է, այո։ Այս լուրջեր ենք եկել, Ստեղից այ մարդ։ շատ լուրջ խմբեր են դուրս եկել։ Հայտնի հիմա։ Օրինակ։ Ռեինկարնացիա, Ահա, Դորիանս, ահա, Կատուներ, Բամբիռ, այո։ Այդ սա խմբերը ստեղծել են Հա։ ստեղ, հիմնականում ստեղից են սկսել և հիմա աստղեր են ու փառք ասում։ Ու հիմա էլ նոր աստղեր ենք պատրաստում։ Իսկ դուք երաժիշտ եք, Միկա։ Որոշ չափով։ Որոշ չափով։ Հա, մասնա տենց պրոֆեսիոնալ չէ, Սաղ բայց սիրողական երևանցիները երաժիշտ են։ Հա, երաժշտական դպրոց այցելել եմ, ծնողներս երաժիշտներ են, ես Ահա։ ռեժիսոր եմ, եթե։ Ռեժիսոր եք, հա։ Այո, ստեղծագործում եմ ստեղ։ Ստեղ եք ռեժիսորություն անում, Այո, թե ինչ ուրիշ որ տեղ- ֆիլմեր նկարել եք։ Չէ, ինչ որ ֆիլմեր նկարել եմ, բայց դա շատ վաղ էր։ Վաղ էր, հա։ Կարոտում եք մասնագիտությունը։ Դե, ստեղ էլ եմ կարում ինձ դրսևորեմ այդ առումով։ Որպես ռեժիսոր։ Այո։ Միկա ջան, եթե դեմ չէ, մի հատ պտտվենք, հա, Այո, ընդհանուր ներքևն էլ ցույց ունենք տանք։ հարկ, հիմնական Ես տեսա մտնելուց, Բեմը հա։ ներքևում է, Հա։ համեցեք ներքև։ Եղավ, շատ շնորհակալություն, Խնդրեմ, մեզ շատ միշտ լավ ուրախ կլինենք ընդունեցիք։ տեսնել ձեզ որպես մեր հյուրեր։ Եկեք, տեսեք, Եղավ, ոնց ենք մենք եղավ։ ստեղծագործում։ Դե մենք մեր հասակով գանք կաշկանդվեն Ստեղ ձեր երեխեքը։ Չէ, չէ, այստեղ ձեր հասակակիցներն են գալիս, որովհետև այդ հասակակիցների ոնց որ երաժիշտներ էլ կան։ Հա, դե մենք մտանք Մայքլ Ջեքսոններ, այդ մեզ համար նորմալ է։ Հա, տեսնում եք։ Հա։ Միկա ջան, մենակ խնդրանք էլի, քանի նկարում ենք, հնարավոր է երաժշտությունը չմիացնեք Այո, էլի։ այո, դե Հա, անջատված որտեվ է։ հեղինակայինի հարց Այո, է խնդրեմ, YouTube-ը։ խնդրեմ։ Եղավ, շնորհակալություն։ Իսկ այստեղ միայն խմիչքներ են, հա։ Ոչ, Հա, լավ խոհանոց հարց էր։ էլ ունենք։ Հա, Հա, ոչ մանղալային, այսինքն խորոված, քյաբաբ, տենց բաներ չկա։ հա, թեթևի Բայց մեջ։ կա հավի թևիկներ, նագետսներ, բուրգերներ, սալատներ։ Ահա։ Մի խոսքով խմիչքի հետ ինչ որ Բա իհարկե բաներ։ առանց զակուսկա ինչ խմիչք։ Հա։ Այդ Այ արդեն զակուսկա, այդ հարբեցողություն խոսքն էի ուզում հիշեի, Հա, խորտիկ։ Խորտիկ։ Միկա, իսկ դուք որտեղ եք ապրում։ Ես ապրում եմ Երևանում։ Հասկացա, մեր մոտ քանի որ հաղորդումը Երևանի մասին է, ինձ Այո։ դա էլ է հետաքրքիր։ 15 թաղամասի շրջակայքում ֆիզիկայի խաչմերուկ կոչվում է, Ահա։ որտեղ Կարող է ձեր ֆիզիկոսներին, ֆիզիկոսներ են։ երաժիշտներ են, ես դեռ Երաժիշտներ են, ասացի, հա, բայց հա։ լավ կլիներ ֆիզիկոս լինեին։ Բայց որ երաժիշտ են ավելի հպարտ։ Ավելի լավ է։ Իհարկե, երաժշտական ընտանիքում։ Այո։ Այնտեղ որ դպրոցն եք այցելել։ 122 բլոկի անվան։ Ահա, բլոկի անվան։ Ուրեմն դուք ուսուցչուհի եք ունեցել։ Խուդավերդյան Էմմա, անգլերեն։ Խուդավերդյան Էմմա։ Խուդավերդյան Գերմաներեն Էմմա։ եմ անցել, բայց Հա, օքեյ։ հա, ուրեմն Հա, չգիտեք, չեմ որտեղ ճանաչել։ ինքը Շատ հայտնի ուսուցչուհի է։ Լավ, լավ։ Մեր նայողներից է, հոյակապ անձնավորություն է։ Իսկ դա ինչ ծրագիր է, ներողություն։ Սա կոչվում է Երևան Every Day։ Every day, ամեն Հա, օր։ ամեն օր։ Պատկերացնում եք ինչ անկապ ծրագիր է։ 11 տարի է կնոջս հետ ամեն օր նկարում ենք։ Տեսնում եք, դուք մեզ չգիտեիք, մենք ձեզ։ Ինչ Դե լավ օր է, մենք հա։ ձեզ իմացանք, դուք մեզ։ Վերջապես պարզվեց, որ Երևանը ահագին մեծ քաղաք է։ Մինչև այդ անընդհատ համոզում էինք, որ շատ փոքր քաղաք է, Մենք հա բայց փոքր է, մի քիչ էլ որ խոսանք, բարեկամ ենք դուրս գալու։ Այդ հաստատ։ Հա։ Իսկ մի րոպե, Միքայել Պողոսյանը ձեր կողմերն է սովորել։ Ձեր հետ, այդ ձեր տարիքին։ հա։ Խաթաբալադայում Հա, բանը որ բայց խաղում է։ չգիտեմ, մեր հետ է սովորել, թե չէ, ճիշտն ասած, չգիտեմ։ Այ նա եղել է։ Որտեվ Տիկին Էման իր դասատուն էր։ Հա, ուրեմն այդ դպրոցից է։ Հա։ Ես ուղղակի դեռ Չգիտեք։ չգիտեի, հա։ Ինձ թվում է դուք ուղղակի երիտասարդ եք ավելի։ Այո։ Միգուցե, միգուցե, հա, Հա։ հաստատ ինձանից մի 5-6 տարով մեծ կլինի։ Հա։ Չէ, Եղավ։ բայց մի բանը Սիրոգան էլ է, չէ՞ սովորել Էմմա ջոջյանի մոտ։ Հա, հիմա էլ Իսկ նա Սիրոգան։ երիտասարդ Սիրոգային Սիրոգան։ գիտեք, Բաղրամյան Սերգեյ։ Չէ, դե Հիմա չի նկարիչ է ինքը։ Դեմքից կճանաչեմ, այնպես չէ։ Այնպես Հաստատ մեր հաճախորդը եղած։ Հիմա իրական Հա, ինձանից իր եղբայրը ինքը Ամերիկայում է, բայց եղբայրը էս դիմացի շենքում է ապրում։ Ուրեմն միանշանակ մեր մոտ Միկան է, այցելել է։ Միկան։ Միանշանակ մեր մոտ այցելել է։ Դուք- Հա, Միկային գիտեմ Վիցին։ Միկային գիտեք։ Իր եղբայրն է։ Իր եղբայրն է, Սերգեյն է, Հա, Սերգեյը այնտեղ է սովորել։ Լավ, գոնե մի բան գտանք։ Հա, չէ, չէ, գտնենք։ Գնացինք։ Գնացինք Միկա ջան։ Այն աստիճանները այն կողմից է։ Ձեր մոտ կարող է էլ հետ չգանք, դրա համար Այո, Ակվարիում սիրում է կինս։ Ես ձեզ իմ թուլությունն է ակվարիում։ Դուք էլ եք սիրում։ Հա, հանգստանում եմ։ Միկա ջան, ձեր գործերին հաջողություն ենք Շնորհակալություն, ցանկանում։ ձերն էլ նույնպես, համեցեք մեր մոտ։ Հաստատ Եղավ։ ձեզ դուր կգա, Եղավ։ ճանաչեք հանկարծ ոչ մի տարիք, կարևորը ներսից երիտասարդ լինեք։ Շնորհակալություն շատ։ Այո, Ստեսություն։ ստեսություն ձեզ։ Գնացինք։ Տեսաք ինչ։ Ինչ լավ տղա էր, կարող է ակումբը լավը չլինի։ Չեմ հավատում։ Գնացինք, Անահիտը զմայլված նստած է, Սա մեր տան ձկներից է։ հա? Հա, սկալյար, հետո էս բարբյուսա կոչվում է։ Դες քեզ համար բալգարա չի էլի, որ այնպես ձկներ լինի, որ մեզ անծանոթ լինի։ Էս неоновые рыбки։ Հա, էս նեոնկիկ ինչ լավն են։ Անահիտ, Աննայի էս, այս սրան մենք Բալգարիայում տեսել ենք։ էս սևը? Հա։ Հա, էս բանը, սանիտարը, ինչ ասա, կեղտերն է ուտում, մաքրում է։ Իսկ էս ձուկա չէ։ Չէ, էս ռակուշկա է, ներքևը գրոտիկա է, էսենց։ Անահիտ ջան, արի գնանք։ Բայց նայի բաները, էս Դե լավ, դու ստեն- լուսավորությունից է, թե ինչ է, բույսերը, կարմիր տերևները, ինչ հետաքրքիր բույս է։ Դե իրանք այդ գույնը ունեն, լուսավորությունն էլ շեշտում է, որտեվ էլի։ դες ներքևը կանաչ է, իսկ ծայրերին կարմիր։ Դե դու նստի, ես գնամ նայեմ գամ։ Աստիճաններ պետք է իջնես, հա։ Ոչինչ։ Քանիսից է լեփ լեցուն դառնում, Միկա։ Համերգները ընդհանրապես 9-ից է սկսվում։ 9-ից, հա։ Մինչև 11:30 կենդանի համերգ։ Ահագին ուշ եք սկսում փաստորեն, հա, Դե 9-ից։ մարդիկ մինչև գործից գնում են տուն, Հա։ տենց փոխվում են։ Միկա, ու հաստատ ինչ որ կոնտինգենտ կա, որ միշտ գալիս են, հա, Այո, ձեզ դե մոտ։ 30 տարի աստեղ ենք, մենք Հա։ արդեն հայրեր, պապիկներ, տատիկներ, որդիներ, թոռներ եւ դաժե երևի ծոռներ կլինի շուտով։ Այո։ Ձեր ակումբի թոռնիկները։ Այո, ունենք, պատկերացրեք։ Ստեղ դաժե հարսանիք են կարել մի քանի անգամ։ Հա։ Ստեղ են ծանոթացել, որոշել են, որ ստեղ պետք է անեն հարսանիքը, քանի որ ստեղ են իրար ծանոթ։ Հոյակապ է։ Հա, պատմություն ունենք, այո։ Հա։ Գնացինք ներքև։ Ես վերև։ Հա, ես մի հատ սենց պտտվեմ ստեղ։ Անահիտը ասեց, ես վերևից կնայեմ։ Այսպես տեղ է։ Հələ նայենք մոտավորապես ինչքան մարդ կտեղավորի։ Սեղաններով հաշվեմ, հա, 1, 2, 3, 4, այստեղ երաժիշտները, հա, ուստեղ արդեն աթոռները։ Բայց վերևն էլ կար, չէ՞, տեղ նստելու։ Հա, հետաքրքիր է, вообще։ Հետաքրքիր կլինի համերգի ժամանակ ստեղ ելնել, էլի, մթնոլորտը, չէ՞։ Ասում եմ, համերգի ժամանակ հետաքրքիր կլինի ստեղ ելնել, մթնոլորտը, ակուստիկան։ Հա, վերևը կա քին։ Ուրեմն 4 սեղան ներքևներ։ Նվեր եմ ստացել այս գիտարան, վրեն գրած է Աելիտը։ Հա, գիտարը կարելի է ասենց անգործ թողել։ Չէ, Միկա ջան, շատ-շատ շնորհակալություն։ Գնանք նկարենք։ Միկա ջան, մի հատ էլ հարց տամ, էլի։ Ինչքան մարդ եք կարում ընդունեք։ Նստատեղ 65 նստատեղ ունենք։ 65 նստատեղ, հա, կինը։ Համերգներ ենք ունեցել, որ ոտքի վրա են անցկացրել, վաճառել ենք մինչև 180 տոմս։ Ինչ ասում, Ոտքի վրա, այո։ Այո։ Այսինքն սեղան աթոռը հավաքվում է, ուղղակի ոտի վրա են մարդիկ, գարեջուրը ձեռքները։ Իսկ ելնում է, որ դուրսը փողոցում են կանգնած գարեջուր խմում, գալիս են Գիտեք, հիմա որ երաժշտություն։ Ծխելը արգելվում է ներսում, հիմնականում դուրս են գալի ծխելու, գարեջուրն էլ հետները հանում են, տենց էլ լինում։ Բայց շատ չենք թողում ասես ընդարձակվեն։ Մեր դռան մոտ այդտեղ մոխրաման կա։ Չափի մեջ։ Այո, որպեսզի չխանգարենք ոչ մեկին շրջակայքում, այո։ Լավ, ստես ինձ ես։ Իդեպ ասեմ, օրինակ Փարիզում Վանում մեր հյուրանոցը փոքր փողոցի վրա էր, սենց փաբեր բաներ կային, սաղ մայթը երիտասարդները կանգնած ծխում էին, անցնել էլ չէր ելնում նույնիսկ էլի, հենց որ Ու մենք աշխատում ենք տենց փոքրիկ նենց անենք, որ ընդմիջումների բան ժամանակ դուրս գան ծխեն, ոչինչ որ հիմա գարեջուրը վերցնում են, մեր մոտ ինձ թվում է արգելված չի, բայց ամենայն դեպս։ Հա, համենայն դեպս ոչ մեկը չի նեղանում։ Ոչ մեկ, հա, ամենայն դեպս բողոք չի եղել։ Միկա ջան, իսկ որ սենց խոսացինք անկեղծ, մի հատ կարելի է գները իմանալ, մուտքի տոմսով է ձեզ մոտ։ Նայած օր, նայած համերգ։ Մինչև ուրբաթ օր անվճար է մուտքը։ Ինչ համերգ էլ չլինի։ Հա, նու հիմնականում թեթև համերգներ են կամ նոր սկսնակ խմբեր։ Ահա, ահա։ Իսկ ուրբաթ, շաբաթ, կիրակի արդեն նայած խմբի որակից եւ ասենք ճանաչելիությունից գները տարբեր են։ 3-ից մինչև 10,000-ի կարգի գներ են մուտքի։ 10,000։ Իսկ մեր գները կարող եք սկան անել մենյուն, մեր մոտ սկանով է ու ձեր հեռախոսի մեջ միշտ մեր մենյուն արդեն կունենաք։ Այդ ժամանակ միգուցե դուք բարձրաձայնեք մերոնք, որ ինտերնետով կարողանան գտնեն ձեզ, էլի։ Ինչ, հա, բարձրաձայնեմ, կարող են մտնել Stop Music Club, Stop Music Club։ Stop get Music get Club։ Ահա։ Instagram եւ Facebook-յան էջերում այնտեղ համ մենյուն կա, համերգները կան, համ կան Всё, պարզ է։ որակները։ Միկա ջան, եթե գրած կա այդ ինչ որ ասեցիք, մի հատ ես ցույց տամ էկրանի վրա։ Ստեղ դրեք, ես ցույց կտամ։ Ինչ է գրած լինի, որ Stop Music Club-ը, հա, հեսա, հեսա։ Հա, էլի stop, Հեսա, հեսա։ ընդ կետ ասեցիք, բան արեցիք։ Հեսա, հեսա, հեսա։ Հա։ Այս stop շատ հեշտ։ Հեսա, հայեր։ Stop get music get club։ Google-ում գրում եք, բերում է, բայց Միկան ասում է, այնքան հայտնի են, որ Երևան ու club խոսքերը գրեք, արդեն առաջիններից հենց այս club-ը կբերի։ Վերջնական հրաժեշտ։ Ձեզ լավ երեկո։ Համեցեք, ուրախ էի, որ ծանոթացանք։ Ստեսն ձեզ։ որպեսզի նստած մարդիկ կարողանան Հա։ Այս մեր հրաժեշտը ինչ որ շատ ձգձգվեց։ Այստեղ էկրանա բացվում։ Չէ, չէ, Միկա ջան, այդքան նեղություն։ Էկրանա բացվում է, այս բոլոր տեղերից երևում է։ Մի հոգի են երգում, թե խմբով են սաղ երգում։ Խմբով էլ երգում։ Ոնց պատահի։ Ոնց քեֆները դա, բացի ռաբիս երաժշտությունից եւ բլատնոյ, այսպես ասած։ Ահա։ Յուրաքանչյուր երգ կարելի է։ Ընտիր է։ Ինչ լավ բաներ եք դուրս հանել։ Դե Բլատնոյ ու ռաբիս հենց իմ չսիրածը։ Երաժշտություն։ Այո։ Եղավ Նիկ ջան։ Ստեսն ձեզ։ Ահա, Անահիտն էստեղ է զրույցի բռնվել։ Գնացինք։ Հա, Անահիտ, հիմա արդեն կհասկանանք։ Այ մարդ, հեսա գրած է օրերը։ Friday, Saturday, Sunday, սա գրած է, այ մարդ։ Շատ միամիտ ենք, Անահիտ։ Դե փաստորեն այսօր ամսի քանիսն է։ 18-ը։ Տես Beatles-ներն էլ են իրանց մոտ։ Կարաօկե կա այսօր։ Վաղը free jam։ Free jam-ը լուրջ բան է։ Բայց արի 14-ին գանք, Beatles-ներն են երգում։ 14-ը պրծել է։ Ափսոս։ Սիրուկ 5 պակաս, սիրուց 5 պակաս։ Մի խոսքով սենց Body and mind։ Կարծում եմ պետք է որ բավականին հաճելի տեղ լինի ժողովուրդ։ Դե տեղն էլ մի հատ ցույց տամ։ Այն այա։ Ես էլ հիշեցի, որ այստեղ ինչ որ Վաստոչնայ կուխնյա, հիշում ես բանը, այդ մեծ փքված հացերն էր նկարած։ Այն այա, այն մեկն։ Անկյունում։ Հա։ Դե նայում եք ժողովուրդ, անկյունից մի քիչ էս կողմը, այսպես տանիքի տակ, այնտեղ էլ լույս է վառվում, Stop Club։ Մի խոսքով սենց։ Այն կողքն էլ ապտեկա է, հա, ոնց որ։ Այո։ Այս շենքը այն մայթից էր պետք նայել։ Հա, սիրուն շենքը։ Լավն է։ Սա այն խաղալիքների խանութի շենքն է, Անահիտ։ Չէ, Արմեն, չէ։ Խաղալիքների խանութի շենքը մոտիկ է ավելի Հա, Վաղրանանին, չէ։ Հա, ճիշտ է։ Ճիշտ ես։ Բայց ստեղ էլ նայ ինչ հետաքրքիր բան են արել։ Այսա, հա։ Սենց կտրել են։ Ուզում եմ ասեմ շատ վատ բան են արել, բայց ինչ որ մի տեսակ լավ է ոնց որ արած, այդ պետք է այն կողմից նայել։ Հələ մեր վրա բարձրանամ, ոչ մի ցուցանակ չկա։ Մի վայրկյան տենամ ինչ ա մոտավորապես։ Այո, այս ոնց են արել, նայում եք։ Որը երկու հարկանի բան է, հա, նոր են սարքում։ Հա, սենց է։ Դե ռեստորան պետք է լինի պարզ է։ Լավ։ Ինչ ա, Արմեն։ Նոր են սարքում հələ, ընթացքի մեջ է։ Երևի ռեստորան էլի, էլ ինչ պետք է լինի։ Ներսը, բայց բանվոր է ոնց որ։ Հեսա մի րոպե անջատեմ հարց։ Մի հատ էս շենքը այն կողմից հələ կնայենք։ Ինչ որ նենց հետաքրքիր ձևի են արել։ Կարող է այդքան չփչացնի։ Չնայած բոլոր դեպքերում իհարկե։ Դե ինչ անես, քաղաքը ապրում է, աճում է։ Լավ, ռեստորանը կբացվի, կիմանանք ինչ ռեստորան է Ռեստորան, հա։ նախատեսվում, հա։ Դե ում հետ որ խոսացի, ինքը առանձնապես շատ բան չգիտեր, էլի, դրա համար։ Դե այս շենքն էլ իմացաք, այդ որ անընդհատ ասում ենք Մոսկվա Պլազա, ինչի ենք ասում, որտեվ տենց պետքա բացվեր առաջի հարկում, չբացեցին հետո։ Այտենց էլ մնաց անունը։ Էս հələ նայ, Անահիտ, էս մասը հələ մինչև հիմա չեն ավարտել։ Հələ Հասմիկը, հիշում ես, մեզ իմաց տվեց։ Հա։ Սա մայթը փոխեցին, բան արեցին, սրանք էս նույն ձևի մնացին։ Էս էլ Սպինձարյան փողոցն է, ժողովուրդ։ Սպինձարյան։ Հա։ Կոմպոզիտոր Սպինդիարյանի անունով։ Այս փողոցը չես հիշում։ Ռուսերեն պետառի նման ա գնում, ա պտտվում ա։ Փողոցը հիշում եմ, բայց Կազիրոկի Դավիթ վրա է ինձ դուրս գալու։ Քոչարին զուգահեռ իրանց շենք, էդ ինչ փողոց է, Սպինձարյան չի՞ լինի։ Հա, Նա էլ է Սպինձարյան։ հա։ Բա ոնց, երկու փողոց նույն անունով։ Անայ ջան, ասում եմ, փողոցը ինքը Պեաձև ա։ Ռուսերեն պետառի նման։ Բա։ Այլ մեր Դավիթի տունը բանի, Քոչարի վրա զուգահեռ է նեղ փողոց։ Ա, չէ, Սունդուկյան էր, Անայ։ Սունդուկյան էր։ Լավ էր։ Այս շենքի մոտով անցանք, չնայեցինք ստեղ ինչեր ա։ Ես էլ, գիտես ինչ ա, երեկ նայում էի Սրիցա, Սրեցա այդ կանալը։ Էդ ինչ կանալ ա։ Նորիկն էր ինձ բացել, ես շատ քիչ եմ օգտվում, բայց մեկ Յա, այս ինչ заглядываю։ առաջադեմ Հա, տատիկ ես այնտեղ Անայ։ գրում են մերոնք, ուրիշ ազգի մարդիկ։ Մի րոպե, Անայ ջան, մի վայրկյան շատ կներես էլի։ Ստեղ යանդեքսն էր, չէ՞, մի անգամ մտանք, մեջը նկարեցինք։ Հա, այնտեղից չնայեցինք, բայց էլի යանդեքսն ա, թե փոխվել ա։ Հա, всё, կներես, լսում եմ։ Մտար, Մեկը գրել էր, որ էդ ինչ տիպի բան ա, Հայ է։ մոտավորապես։ Հայ է, բայց TikTok-ի ստեղի նման ա, հայ ինչի չէ։ նման ա, Դե ում նման։ երևի, չգիտեմ, TikTok-ից вообще չեմ օգտվում այդ բանով։ Բայց ունես դու հեռախոսիդ մեջ։ Հա, ունեմ, բայց երբեք չեմ նայում, Հա։ ինձ почему-то դուր չի գալի այդ TikTok-ը։ Всё, էս ինչքան քեզ ընդհատեցի, այ մատ կներես։ Հա, լսում եմ։ Մեկ էլ ընդհատել ես, էլ չեմ շարունակի։ Էլ չեմ ների։ Ուրեմն մեկը երևի հայ, այնտեղ Ռուսաստանի հայ եկել է, հարց ա տալիս ռուսներին, մեծամասնությամբ Ռուսաստանից եկածներին։ Ահա։ Ոնց եք, ուզում եք նորից հետ վերադառնաք, թե Այո։ թե ոնց։ Հա։ Ու այդտեղ կոմենտներ ա, ես բացեցի, սկսեցի նայել։ Ահա։ 90%-ը շատ գոհ են ու ասում են, չենք էլ ուզում գնանք։ Հա, այն հին Ռուսաստանը, որը կար, արդեն չկա, իսկ ստեղ ամեն ինչը շատ լավ ա, մարդիկ շատ ջերմ են, Գոհ ենք, մի տարբեր, խոսքով։ Այո, զբաղմունքներ կան, թատրոններ, կինոթատրոններ, ուրեմն Yeah. կուլտուրական կյանքը եղում ա, էլի, այնց Մի րոպե, հայեր են գրողները, թե ռուսներ։ Տարբեր մարդիկ են, դե նիկերի տակ չես կարա Հա, հասկանաս ով ով հասկացա։ ա։ Մեկ էլ մեկը ելույթ ունեցավ։ Ասում ա, չկա ստեղ, բացի ռեստորաններից։ Ամբողջ խելք ու միտքը մենակ ուտելիքն է ստեղ։ Ահա։ Պատկերացնում ես, տենց բան գրել, ինչքան պրիմիտիվ մարդ պետք ա լինի։ Դե ինչ որտեղ ճիշտ է ասում, բայց ես Չէ, ուրիշ շատ ունենք, բայց ուրիշ բան ասեմ։ կուլտուրական մեր կյանքը թողած մենակ դա տեսնել։ Մարդ նկատում է այն, ինչով ինքը միշտ զբաղված է Այո, անում։ այո, այո։ Շատը իր մասին է գրել այդ։ Երևի եկե մենակ կերել է մի ռեստորանից մյուս, հետո էլ գնացել է բամբասում է։ Սենց ընդունենք։ Չենք կարող էլի դիմանանք, երբ որ մեզ քննադատում են։ Ինչի պատմեցիր, օրինակ։ Չէ, կատակ եմ անում։ Բայց իրոք շատ-շատ է, էլի, չէ, Անահիտ։ Հա, շատ-շատ է, բան չունեմ ասել։ Չնայած հիմա մենք նենց լուրջ չենք զբաղվել Փարիզի հետ, ասենք, համեմատություն անել կամ չէ, Ամբողջ երկրագունդը ուտելով առաջին, զբաղված։ այո, իրանց պահանջը, ну, потребность, ոնց է հայերեն։ Հա, պահանջ, Այդ պահանջ։ ուտելիքն է, в принципе։ Հա։ Так что այդ երեսով տալ, պետք է ես ինչքան պրիմիտիվ լինել է։ Մանավանդ տատիկի համար, որի ամենամեծ երջանկություններից մեկը, երբ որ թոռնիկը ուտում է։ Դե վերջացրի։ Բա ուզում էինք այն մայթ, էլ չհասցրեցինք։ Ես չեմ հասկանում, դու անդադ պտտվում ես նույն կետերի։ Դե ուշադիր քեզ եմ լսում, բա ինչ անեմ։ Փողոցը։ Չէ, արի ավարտենք, Անահիտ, ես շատ նկարեցինք։ Ոնց շատ, շատ ես նկարել։ Դե դու խանութում էիր, ես այդ վաղտ էլ էի նկարում, բան։ Մեր մասիվը։ Հա։ Հա։ Դե լավ։ Գնացինք հայեր ջան, լավ մնաք, միշտ առողջ լինեք և խաղաղ երկինք։ Ցտեսություն բոլորին։ Ցտեսություն։ Ցտեսություն սիրով Երևանից։ Խաղաղություն և առողջություն բոլորին։ Այո։ Ինչ-որ սեր կա էլի всё-таки Երևանի մեջ, չէ՞։ Բա իհարկե։ Թե մենք տեղացի ենք դրանից, չգիտեմ։